Հաջորդ ելույթը նախատեսված է Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդի ելույթը։ Նշենք, որ Ֆրանսիան հայոց ցեղասպանությունը ճանաչած առաջին եվրոպական երկրներից մեկն է։ Հատկանշական են նաև հայտնի ֆրանսիացի գրող Անատոլ Ֆրանսի 1916 թվականին ասված խոսքերը. Հայաստանը վերջին շունչն է փչում, բայց կվերածնվի։ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Ֆրանսուଆ Օլանդ։ Monsieur le Président, Messieurs les Présidents de Russie, de Chypre et de Serbie, Mesdames et Messieurs les ministres, Mesdames et Messieurs, je tenais, au nom de la France, à être présent à Erevan en ce 24 avril 2015 pour marquer le centenaire du génocide. Je m'incline devant la mémoire des victimes et je viens dire à mes amis arméniens que nous n'oublierons jamais les tragédies que votre peuple a traversées. Il y a 100 ans, une haine destructrice a voulu exterminer une population parce qu'elle était arménienne. Cette haine a commis des massacres considérables, mais elle n'a pas pu atteindre sa fin ultime. Vous êtes là, debout, vivant. L'Arménie porte une mémoire singulière, mais son message est universel. C'est celui de la résistance, c'est celui de la reconnaissance, c'est celui de l'espérance. Le génocide a commencé, comme tous les massacres, par une rafle d'intellectuels. De la nuit du 23 au 24 avril 1915 à Constantinople, ils ont été arrêtés et suppliciés. Et la mécanique infernale de l'extermination s'est mise en marche. Déplacements forcés, déportations massives, exécutions sommaires et abandon des plus fragiles dans le désert, avec les camps de concentration. Dès 1915 թվականի մայիսից ի վեր Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան եւ Ռուսաստանը ont dénoncé dans une déclaration commune des crimes contre l'humanité et contre la civilisation. Համատեղ հայտարարության մեջ որակելով այն ինչ որ կատարվում էր հայ ժողովրդի հանդեպ միջազգային մարդկության հանդեպ ցեղասպանություն։ Առաջին անգամ որ մարդկության եւ քաղաքակրթության դեմ գործված ոչինչ հասկացությունը մտավ պատմության մեջ։ Դրանք դատապարտելու համար էին հայոց ցեղասպանությունը։ Եվ հենց այդ դատապարտման համար էր, որ Ֆրանսիան ընդունեց հայ մազափորձ հայերի մի մասին։ Այս նավաբերկյալները Ֆրանսիա հասան ունենալով իրենց իբրև միակ ճամփուկ, միակ գույք իրենց հիշողությունը։ Նրանք փնտրում էին նոր հայրենիք։ Եվ այդ նոր հայրենիքը Ֆրանսիան իրենք պաշտպանեցին մեծագույն քաջությամբ, երբ այն ենթակա էր նացիզմի ներխուժմանը։ Երբ Ֆրանսիան կարիք ուներ վերակառուցվելու երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ Ֆրանսիան կարիք ուներ բարգավաճելու եւ իրենք նպաստեցին, բերեցին իրենց տաղանդը, իրենց հանճարը Ֆրանսիայի բարգավաճմանը, սակայն առանց մոռանալու իրենց հիշողությունը, իրենց ինքնությունը։ Այսօր ուզում եմ հիշել բոլոր նրանց, բոլոր այն գիտնականներին, բոլոր բանվորներին, բժիշկներին, արվեստագետներին, պետական գործիչներին, քաղաքական գործիչներին, նրանք բոլորը նույնքան ֆրանսիացի են, որքան հայ, եւ միավորում են նաեւ մեր երկու երկրները, ինչպես Շարլ Ազնավուրը մեր համատեղ հպարտությունն է։
Ֆրանսիայում մենք մշտապես ցանկացել ենք վկայակոչել հիշեցնել այն դրամատիկ պայմանները, որոնք մեզ միացրել են առհավետ հայ ժողովրդի ճակատագրին։ Բազմաթիվ հուշարձաններ, հուշակոթողներ Ֆրանսիայում հավերժացնում են Մեծ Եղեռնի հայ ցեղասպանության զոհերի հիշատակը։ Փարիզի հենց կենտրոնում, սրտում, որ է Խոյանում Կոմիտասի արձանը, որը կառուցվել է 2008 թվականին ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի, եւ յուրաքանչյուր ապրիլի 24-ին տեղի ունենում մեծ հավաք Փարիզում Կոմիտասի արձանի մոտ։ Նույնը կլինի նաեւ այս տարի, որի ընթացքում նաեւ ելույթ են ունենում, տեղի ունեն բազմաթիվ ելույթներ։ Նույնը նաեւ Լիոնում, երբ որ մեծ հուշակոթողը 36 սյունից բաղկացած ներկայացնում է նաեւ Կոմիտասի պարտիցիան։ Մենք նաեւ գիտակցում ենք, c'est avec cette disparition d'1,5 million d'Arméniens որ 1.5 միլիոն հայերի ոչնչացմամբ, անհետացմամբ մեկ դար առաջ ցեղասպանություն բառը, եթե թույլ տրվի ասել, հայտնագործվեց։ Ռաֆայել Լեմկինը, որը հրեական ծագմամբ անվանեց 1944 թվականին հայտնագործեց, օրինեց ցեղասպանություն բառը, այն ժամանակ, երբ ոչ աշխարհի առջև տեղի ունենում նաև հրեական ցեղասպանությունը։ 2001 թվականի հունվարի 29-ից ի վեր օրենքի ողջ հանդիսավորությամբ, որ Ֆրանսիան ճանաչում է հրապարակավ հայոց ցեղասպանությունը, 1915 թվականի հայոց ցեղասպանությունը։ Այս օրենքը հռչակում է մի ակնհայտ իրողություն։ Այն դատապարտում է վաղուց ի վեր արդեն պատմաբանների կողմից հաստատված փաստերը, բայց նրանց ջանքերը դեռ չեն ավարտվել։ Եվ այդ պատճառով նախորդ ամիս Փարիզում տեղի ունեցավ մի մեծ կոլոկվիում հայոց ցեղասպանության վերաբերյալ գիտական աշխատությունների գիտայությունների նվիրված։ Եվ ցանկանայի շնորհակալություն հայտնել այդ կոլոկվիումի բոլոր նախաձեռնողներին, մասնակիցներին, որոնք այսօր նաև ուղեկցում են ինձ Երևան կատարած իմ այցի ընթացքում։ 2001 թվականին Ֆրանսիայի կողմից ընդունված օրենքը ճշմարտության ակտ էր, անհրաժեշտ ակտ էր, քանի որ միայն ճշմարտությունը կարող է մեղմել ցավը, հանգստացնել ներկաներին եւ հիշողության տուրք մատուցել զոհերին։ Այդ օրենքը նաև հարգալից օրենք է, քանի որ չի մեղադրում ներկան անցյալի մեղքերի պատճառով։ Այս օրենքը համապատասխանում է Ֆրանսիական Հանրապետության արժեքներին, քանի որ Ֆրանսիան միշտ ցանկանում է լինել այն մարդկանց կողքին, ովքեր պայքարում են, մարտեցում են իրենց ամենասուրբ, ամենանվիրական իրավունքների համար, եւ ամենակարևոր իրավունքներից մեկը դա հիշողության իրավունքն է։ Ֆրանսիան պայքարում է շղթողականության դեմ, ռևիզիոնիզմի դեմ, ապացույցների վերացման դեմ, քանի որ դա նշանակում է վերստին իրագործել կոտորածները, այն ինչ որ տեղի ունեցել արդեն պատմության մեջ։ Ֆրանսիան տարբերակում չի դնում ողբերգությունների միջև։ Ֆրանսիան ճանաչում է Կամբոջայի ցեղասպանությունը եւ թուցիների ցեղասպանությունը։ Եվ այդ պատճառով է, որ ես թույլատրել եմ Ֆրանսիական Հանրապետության արխիվների հրապարակումը ռուանդական ցեղասպանության հետ կապված։ Ֆրանսիան դատապարտում է նույն վճռականությամբ, նույն հաստականությամբ բոլոր ջարդերը, որոնք որտեղ էլ որ դրանք տեղի ունենան, որոնք ոչիր են մարդկության դեմ։ Ամեն անգամ, երբ որ քրիստոնյաները սպանվում են, որովհետև ընդհանրապես քրիստոնյա են, պարզապես քրիստոնյա են, ամեն անգամ, երբ հրեաները զոհվում են, սպանվում են, քանի որ հրեա են, մահմեդականները սպանվում են, քանի որ մահմեդական են, Ֆրանսիան միշտ ներկա է եւ Ֆրանսիան միշտ հակազդում է։ Մերձավոր Արևելքում այս պահին, երբ ես խոսում եմ, զանգվածային եւ սիստեմատիկ համակարգված ոչնչացումներ են գնում։ Մահմեդականները եւս զոհ են այդ բռնություններին, սակայն ամբողջ մոզաիկան է այդ տարածաշրջանի, որ պատանդ է եւ զոհ է դարձել։ Սիրիահայերը, չավակները, բոլոր փոքրամասնությունները վտանգված են մարդկության դեմ գործվող հանցագործության պատճառով։
ահաբեկիչների բարբարոսությունը մեծ հարված է հասնում նաև մեր համատեղ մշակութային ժառանգությանը, քանի որ ահաբեկիչները փորձում են միշտ ջանում են սպանել ոչ միայն այն ինչ ներկան, այլև անցյալը, այլև արմատները։ Եվ վտանգը մշտապես փոքրամասնությունների վերացումն է, եւ հենց այդ պատճառով է շատ կարևոր լինել այսօր Երևանում կոչ անելու համար պաշտպանելու բոլոր փոքրամասնություններին եւ հատկապես արևելքի քրիստոնյաներին։ Քրիստոնյա բնակչություն, որոնք մերձավոր արևելքի հարստությունն են, մենք պարտավոր ենք ցուցաբերել մեր համերաշխությունը, մեր աջակցությունը։ Մենք պետք է պաշտպանենք բոլոր ժողովրդավարական պետություններին այդ տարածաշրջանում ապրելու համար համատեղ, կերտելու համատեղ ապագա։ Ֆրանսիան դասեր չի տալիս, բայց Ֆրանսիան գիտե ինչ է պատմության պարտավորությունը, որ մեր ժողովուրդների պատմությունը ունի անշուշտ փառահեղ էջեր, բայց նաև առավել մռայլ էջեր։ Ոգեկոչել ցեղասպանությունը չի բացում ցավը, մեղմաց նշանակում է ընդունել մի ողբերգություն, որը իր ողջ ծավալով հարվածել է ողջ մարդկությանը, նշանակում է ոգեկոչել զոհերի հիշատակը, ոգեկոչել նշանակում է թույլ չտալու համար, որ այլ ոճրագործություններ վերստին տեղի ունենան աշխարհում։ Հենց այդ պատճառով հայոց ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչումը Ֆրանսիայի համար պարտականություն էր, պարտավորություն, հիշեցնելու համար այն հսկայական ծավալները, հիշողության տուրք մատուցելու զոհերի հիշատակին, բայց միևնույն ժամանակ ցեղասպանության հիշողությունը փոխանցելու հետագա սերունդներին։ Այսօր գտնվելով Երևանում մենք մեր մասնակցությունը ներդրումն ենք բերում նաև հաշտեցմանը, քանի որ հիշողությունը չպիտի օգտագործվի մասնատելու, բաժանելու, այլ միավորելու համար։ Հայոց ցեղասպանության 100-ամյակը նվիրված է խաղաղությանը, առաջընթացին, Հայաստանի համար, տարածաշրջանի համար եւ ողջ աշխարհի համար։ Հայոց ցեղասպանության 100-ամյակը կոչ է խաղաղության, կոչ է հաշտեցման։ Et des mots importants qui ont déjà été prononcés. Թուրքիայում շատ կարևոր բառեր կան, որոնք արդեն հնչել են, բայց կան դեռևս շատ կարևոր բառեր, որոնք դեռ սպասում են հնչելու եւ որոնք շատ կարևոր են մեղմացնելու համար ցավը։ Ես շատ ուզենայի հուսով եմ, որ հայ-թուրքական սահմանը կկարողանա վիճակի իզորու կլինենք բացելու առաջիկայում եւ շատ ցավով ափսոսանքով եմ հիշատակում թուրքահայ մտավորական Հրանտ Դինքին, որը սպանվեց, եւ ուզում եմ նորից վերահաստատել, որ Ֆրանսիան իր բոլոր գործընկերներով միասին ամեն ինչ անելու է, շարունակելու գտնել խաղաղ լուծում։ Սա է Երևանի ուղերձը։ Խաղաղություն բոլորին, խաղաղություն զոհերի հիշատակի համար, խաղաղություն վերապրողների հիշողության համար, խաղաղություն մերձավոր արևելքի համար, խաղաղություն տարածաշրջանի համար եւ ճանաչելու համար վերստին կրկնում եմ ճանաչումը հայոց ցեղասպանության խաղաղության ակտ է։